120 000 արցախցի դեկտեմբերի 12-ից շրջափակման մեջ է։ Ադրբեջանցիները փակել են Արցախը Հայաստանին եւ աշխարհին կապող միակ ճանապարհը։ Բաքուն Բերձորի միջանցքը փակելու մասին բազմից է հայտարարել զուգահեռներ տանելով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ։ Զուգահեռները ադրբեջանական կողմը անդադ նախագահի մակարդակով տանում էր, որ եթե Զանգեզուրի միջանցքը իրենց չտրամադրվի, ապա իրենք կփակեն Լաչինի միջանցքը։ Ադրբեջանի հարցերի փորձագետ Տարոն Հովանեսյանն ընդգծում է, Ալիևի վերջնական նպատակն է ամբողջությամբ բռնակցել Արցախը։ Միջանցքը փակելը ունի շատ լուրջ հոգեբանական ճնշում Արցախի բնակչության վրա եւ հետեւաբար Ադրբեջանի կողմից նմանատիպ քայլերը նպատակ ունեն ստիպելու, որպեսզի Արցախի բնակչությունը լքի Արցախը եւ այդպիսով արդեն իրենց գործը ավելի կհեշտանա։ Բերձորի միջանցքում ադրբեջանական գործողությունը սկսվեց կեղծ բնապահպանական ակցիայով։ Ադրբեջանցիների պահանջն էր մուտք գործել Արցախում գտնվող Կաշենի հանքավայր, այնտեղ մոնիտորինգ իրականացնելու համար։ Տարոն Հովանեսյանը նշում է, Կաշենը մեկն է այն հանքերից, որը դեռ 1997-ին Ադրբեջանը հավատարմագրային կառավարման է հանձնել այժմ անգլոասիական անունը կրող ընկերությանը։ Միջանցքը փակելուց կարճ ժամանակ անց ադրբեջանցիները հերքեցին իրենց իսկ նախնական պահանջը։ Երկու շաբթի օրը ադրբեջանի բնապահպանության փոխնախարարը, որը ի դեպ նույնպես մասնակցում է Լաչինի միջանցքի փակման այդ միջոցառումներին, ճակերտավոր ադրբեջանական կողմի հայտարարել էր, որ իրենց նպատակը ոչ թե մոնիտորինգն է, այլ փակելը այդ հանքավայրերը։ Ադրբեջանցիների պահանջները փոխվեցին նաև Բերձորի միջանցքը փակելուց 3 օր անց։ Տարոն Հովանեսյանը չի բացառում, եթե շարունակվի շրջափակումը, ադրբեջանցիները նաև այլ պահանջներ կբարձրացնեն։ Կոորդինացնողներից մեկը կանգնեց ու ասաց, որ մեր պահանջները հիմա փոխվում են։ Հիմա մենք պահանջում ենք, որպեսզի Արայիկ Արությունյանն ու Ռուբեն Վարդանյանը գնան Արցախից, լքեն Արցախը, պահանջում ենք, որպեսզի Լաչինի միջանցքի վրա տեղադրվի Մաքսային կոմիտեի եւ սահմանապահ ծառայության անցակետեր։ Այն, որ միջանցքում հավաքվածներն ամենևին բնապահպաններ չեն, բացահայտվեց շատ կարճ ժամանակում։ Ադրբեջանի հարցերով փորձագետները Բերձորի միջանցքում հավաքված ադրբեջանցիներին նույնականացնելով կազմել են մոտ 200 հոգանոց ցուցակ։ Արձանագրել կեղծ բնապահպանական կոչեր հնչեցնողները Ալիևի աշխատակազմի ֆինանսավորմամբ գործող կառույցների ներկայացուցիչներ են։ Բոլորն աչքի են ընկել հակահայկական հայտարարություններով եւ երբեք չեն խոսել ադրբեջանի բնապահպանական խնդիրների մասին։ Այդ գործակալությունը Ադրբեջանի նախագահի աշխատակազմից դեկտեմբերի 9-ին մի շարք այս հասարակական կազմակերպությունների ղեկավարների հետ փակ քննարկում էր իրականացրել, որտեղ հավանաբար քննարկել էին նաև այս գործողությունները։ Ու դրանից անմիջապես հետո ավտոբուսներով տեղափոխել էին դեկտեմբերի լույս 12-ի գիշերը օկուպացված Շուշի այս մարդկանց, ու դեկտեմբերի 12-ի առավոտյան իրենք սկսեցին Լաչինի միջանցքը փակելու այդ գործողությունը։ Բաքուն ոչ միայն իրեն հարող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին ավտոբուսներով տեղափոխում է Բերձորի միջանցք, այլև այնտեղից առևանգում Ադրբեջանի ընդդիմադիր լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Meydan TV-ի աշխատակիցը հայտնել է, որ դիմակավորված անձինք ձերբակալել են իր 3 գործընկերներին։ Ներքին գործերի նախարարությունն էլ արձագանքել է, նրանք այդ տարածքներ մուտք գործելու թույլտվություն չեն ունեցել։ Արցախի օկուպացված տարածքներ մուտքը Ադրբեջանում բացառապես թույլտվության միջոցով է իրականացում ու պատահական մարդիկ, այսպես ասած, չեն կարող հայտնվել այստեղ, որոնք պետության դիրքորոշումը չեն արտահայտում։ Դեկտեմբերի 13-ին Ադրբեջանն արգելափակեց նաև Արցախի գազամատակարարումը, փակելով Հայաստանից Արցախ գազատարը, որը մեծամասամբ անցնում է Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքով։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցչի գրասենյակում արձանագրում են, Բաքուն իր քայլերով խախտում է մարդու մի շարք հիմնարար իրավունքներ։ Ադրբեջանի դեմ միջանկյալ միջոց կիրառելու պահանջով Հայաստանը դեկտեմբերի 14-ին դիմել է մարդու իրավունքների Եվրոպական դատարան, որ Ադրբեջանն ապաշրջափակի Լաչինի միջանցքը։ Հայկական կողմը հայտնել է նաև Ստեփանակերտում գտնվող հիվանդների մասին, որոնք բուժումը շարունակելու համար հրատապ Երևան տեղափոխվելու կարիք ունեն։ Նաև լրացուցիչ տեղեկատվություն են տրամադրել դատարանին, մարդու իրավունքների Եվրոպական դատարանին ավելյալ ընթացիկ վիճակի մասին, եւ նաև ավելացել էր այդ ընթացքում այն անձանց թիվը, ովքեր կարիք ունեին Հայաստան տեղափոխվելու իրենց բուժումը շարունակելու համար։ Դեկտեմբերի 15-ին Եվրադատարանը Ադրբեջանից պահանջել է մինչև ամսի 19-ը դիրքորոշում հայտնել իրավիճակի վերաբերյալ։ Լիպարիտ Դրմեյանն ակնկալում է, որ պատասխանը ստանալուց հետո մի հետ որոշում կկայացնի 1-2 օրվա ընթացքում։ Զուգահեռաբար գրասենյակը դիմել է նաև արդարադատության միջազգային դատարան, Ադրբեջանի դեմ քննվող ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին գործի շրջանակում։
նամակով ենք դիմել դատարանին, որպեսզի Ադրբեջանին տեղեկացնի, որ մենք պահանջում ենք Բերձորի միջանցքի ապաշրջափակում 48 ժամվա ընթացքում, եւ եթե Ադրբեջանը չգնա այդ քայլին, այսինքն չապաշրջափակի, ապա Հայաստանը կներկայացնի արդեն ուրեմն նախական խիղճ միջոց ներկայացնելու նոր դիմում։ Ադրբեջանը գոնե առերևույթ ցույցալու համար, թե կատարում է դատարանի պահանջները, հնարավոր է պահպանի Եվրադատարանի ներկայացրած ժամանակացույցը, կարծում է Դերմեյանը։ Լինում են նաև դեպքեր ոչ հաճախ, երբ Ադրբեջանը չցանկանալով ունենալ իրեն որևէ գործողություն պարտադրող միջազգային դատարանի որոշում, մինչև իհարկե վերջ ձգելով իրավիճակը, բայց մինչև որոշում կայացնելը ինքը որոշակի գործողություն է կատարում թույլատրելու կամ այսպես փոխելու վիճակը։ Բերձորի միջանցքում վերջին օրերին ադրբեջանցիների իրականացրած գործողությունները կցվելու են նաև այդ երկրի նկատմամբ Հայաստանի մյուս կանգատներին։ Ցանկացած միջանկյալ միջոց կիրառելու դիմում, որ ուղարկվում է Հայաստանի կողմից դատարան, անկախ նրանից դա բավարարվում է թե մերժվում, դատարանն ինքն է նույնիսկ իր նամակով, իր գրությամբ որոշում առաջարկում Հայաստանին այդ դիմումում բարձացված խախտումների մասին կամ ներկայացնել առանձին հայց կամ լրացնել արդեն այս պահին ընդդեմ Ադրբեջանի քննվող 4 հայցերից որևէ մեկը։ Բերձորի միջանցքի փակ լինելու պատճառով օրեր շարունակ 1100 քաղաքացիական անձ չի կարողանում տուն վերադառնալ։ Արցախցիների մի մասը ժամանակավորապես տեղավորվել է Գորիսում, սպասում են իրենց ընտանիքների հետ վերամիավորմանը։ Մյուսներն էլ, որոնց թվում Արցախի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարն է, մարդու իրավունքների պաշտպանն ու պետնախարարի խորհրդականը, Հայաստանում միջազգային կազմակերպությունների եւ դեսպանատների առջև կազմակերպում են բողոքի ակցիաներ, միջազգային ուշադրություն հրավիրելով Ադրբեջանի գործողություններին։ Նորայդ Շողիկյան, Դավիթ Մաչկալյան, Արամ Հարությունյան, Կիրակնորյալ ուրեր։